Կանանց մի մասն առավոտյան նվերներ ու ծաղիկներ արդեն ստացել էին, մյուսները վստահ էին, մինչև օրվա վերջ կստանան։ Տղամարդիկ չէին մոռացել, մարտի 8-ը։ Ինչ ասում պետք անեմ, այդ մեկ, երկրորդը ամենաբարևոնը կյանքս նվիրել եմ, ի՞նչ պետք է նվիրեմ դրա այս ավել, ավելի թանկ բան կա։ Ընկերություն եմ, ինչ ունեմ։ Հա, լավ ենք բրցել։ Չէ, լավ չենք բրցել, խի լավ բրցնենք։ Ո՞ւ համար եք դնել զարկ։ Այ, երկու զույգ աղջիկներից մեկը տիկնոջս, մորս չեմ որոշել, հիմա մտածելով տենց գնում եմ։ Ես այնքան շուտ եմ դուրս եկել, որ ինձ չեն տեսել, որ ծաղիկ նվիրեն, այդ Երևա երեկոյան տուն գնալուց։ Թոռներիս էլ, աղջիկներիս էլ, կնոջս էլ, ամեն ինչ լավ բան է, լավ ծաղիկներով առողջություն, ամեն ինչ։ Ես այդ եկալը մետամ ծավը տանեմ։ Ծաղկավաճարտիկին Զոյայից էլ են այսօր ծաղիկներ շատ գնում, մինչդեռ կարող էին նաև նվիրել, հատկապես որ նաև ծննդյան օրն է։ 65 տարեկանով չի շնորհավորի։ Ծաղիկներ ստացել է։ Իհարկե, ես այն է։ Ես վաճառում եք։ Իմնա։ Ես չեմ սիրում ծաղիկ։ Կապիտան Պողոսյանն էլ է գործի մեջ, բայց հասցրել է շնորհավորել վարորդ կանանց ծաղիկներով։ Երջանկություն, միշտ գեղեցիկ մնան, մեր կանայք շատ լավն են, մենք սիրում ենք իրենց։ Առողջություն, երկար տարիների կյանք, ամենամենալավ բաները։ Երջանկություն, առողջություն, բարի բախտ։ Ծաղիկների գինը ծաղկավաճառներն ասում են էական չէ, ամեն դեպքում գնում են սիրելիների համար է։ Եվ թանկ են առնում, եւ էժան։ Չես ասում ծաղիկին էժան ու թանկ չկա, դուրը գալիս է առնում։ 200 դրամ հատի մեջ բարձանում է ծաղիկները ցավով։ Կրկնակի երակի հետ արդեն տենց վերավաճառողներն են տենց գները բարձրացնում։ Չգիտեմ, ամենտեղ մի ձևա մենք չենք թանկացնում, չէ։ Բարձրը 600 դրամից սկսված մինչև 3000 բոյերի հետ կապված ունենք։ Թանկացումներ չկա, չենք էլ սպասում, նախընտրում ենք, որ մարդկան սրտով լինի։ Որպեսի տոնը միայն ծաղկավաճառների համար լավ արդյունքներ չտա, կնոջն առհասարակ յուրաքանչյուր օր պետք է գնահատել ու ծաղիկներ նվիրել։ 23-ամյա Լաուրան կարծում է կանայք դրան արժանի են։ Ինքնօրինակ նույնիսկ տոնական մարտի 8-ին չի հանգստանալու, 4 աշխատանք ունի, պիտի հասցնի, որ տղամարդիկ չասեն, կանայք թույլ սեռ են։ Ի տարբերություն տղամարդկանց, կանայք ավելի ուժեղ են եւ հասնում են։ Կանայք չեն վախենում երազելուց, տղամարդիկ մի փոքր վախենում են երազել ու համարձակ լինել։ Այս դեպքում ճինը ունի ավելի մեծ կամքի ուժ, որքան է որ ֆիզիկապես թույլ է, հոգեպես հաստատ ավելի ամուր է։ Ես կանանց կողմից եմ, կանայք առաջ։ Աննա Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր